Արև ցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Վանալիջին մեջ սկսած է դարեխի որսի արգելքը։ Եվ այո, քաղաքագիրտ աշխարհը պատասխանատու է հայկական մշակույթի պահպանման համար։ Արցախի մարդու իրավունքներու պաշտպանը թիմերը միջազգային կառույցներում։ Թիբլիսի ազատության հրապարակին մեջ տեղի ունեցած է հայերութեմ կատարված ցեղասպանությունը խորակիրով նկարներու ցուցահանդես։ Լեհաստանի կառավարությունը 3 տոննա մարտահրավերական օգնություն փոխանցել է Արցախին տեղահանված բնակիչներուն։ Լուկաշենկոյի այցը Բաքու խայտոցեր Հայաստանի համար։ Արցախի պատերազմի լուսանկարներու շարքը WordPress Photo 2021-ին ոսկե մրցանակ շահած է։ Հայ ուսանողները ավտոմատացված գյուղատնտեսական քաղաք կստեղծեն։ Պրոֆեսոր Հակոբ Փափազյանի 100-ամյակին նվիրված հայագիտական արևելագիտական միջազգային արցանցքի դաժողով։ Արևմտյան Հայաստանի Վանալիջի մեջ սկսած է դարեխի ցկնորսության արգելքը, որը գաբրի միայն Վանալիջի մեջ և որու բազմացման շրջանը ապրիլի 15-ին հուլիսի 15-ի եղած ժամանակահատվածն է։ Ցկնորսական նավերը 90 օր ժամկետով հարստխեր են նվահանգիստներուն։ Դարեխը 3 ամիս կտեղափոխվի քաղցրահամ ջուրեր։ Վանադարեխը, որը գլողաչուրի հոսանքին հակառակ իր ապրելացևով յուրօրինակ տեսարան կստեղծե։ Համապատասխան մարմինները վերահսկողական աշխատանքներ կկատարեն քաղցրահամ ջուրերու շրջակայքին հնարավորինս կանխելու ցուգերով որսակողությունը։ Իսկ մենք հիշեցնենք, որ մինչև վերջերս դարեխը կհամարվեր Վանալիջի միակ ցկնադեսակը, սակայն այն արդեն միակը չէ, քանի որ հայտնաբերված է նոր ցկնադեսակ։ Մշակույթի միջազգային օրվա առիթով ապրիլի 15-ին մարդու իրավունքներու պաշտպանը Ամարասի վանական համալիրեն ուղեր ցեղած է միջազգային հանրության, որտեղ մասնավորապես սկսվի։ Այսօր մշակույթի համաշխարհային օրն է, եւ այժմ ես կանգնած եմ Արցախի հայկական կարևորագույն մշակութային հուշարձաններեն մեկի 4-րդ տարի հիմնված Ամարասի վանական համալիրի մոտ։ Ամարասը այն հազարավոր հուշարձաններեն մեկն է, որը կվկայի Արցախի մեջ հայի թարավոր քոյությունը։ 2020 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի գոմե Արցախի ժողովրդի դեմ ցանցազերծված պատերազմի եւ անոր հետևանքները իրական սպառնալիքները ստեղծել են տարածաշրջանի մեջ հայկական մշակութային ժառանգության համար։ Մենք կարողացանք բրգել Ամարասը, սակայն հազարավոր հուշարձաններ մնացին մեր վերահսկողության դուրս։ Եվ այսօր մենք ականատեսենք մեր մշակութային գոթողներու նկատմամբ Ադրբեջանի փարփարոսական վերաբերմունքին։ Անոնք վանդալիզմի գենթարգվին, գբղձեն ու գոչնչացնեն հայկական եկեղեցիները, խաչքարերը, հուշարձանները, քերեսմանատուները եւ սրբավայրերը։ Զինված հակամարտություններու ժամանակ մշակութային արժեքներու պաշտպանության մասին 1954 թվականի Հակայի կոնվենցիան գտնկա ձևոր մշակութային արժեքներուն հասցված վնասը հավասարապես կվերաբերվի ողջ մարդկությանը։ Եվ այո, քաղաքագիրտ աշխարհը պատասխանատու է հայկական մշակույթի պահպանման համար։ Թշպախտաբար մինչև այսօր չէ ներգրավված քայլ մայթուղությամբ Ադրբեջանի գոմե ստեղծված գեղց խոչընդոտներու պատճառով։ Մշակութային արժեքներու պահպանմանը նվիրված այս կարևոր օրը այս Սուրբ վայրեն ես կցանկանայի անգամ ևս դիմել միջազգային հանրությանը, բոլոր շահագրգիռ կազմակերպություններուն եւ անձերուն, որոնք կպայքարին մշակութային արժեքներու պահպանության համար, անդարբեր չի մնալ հայկական մշակույթի դեմ կատարված հանցագործություններու նկատմամբ։ Ամբողջական հոդվածի հողումը հասանելի է մեր գայքին։ Թիբլիսի ազատության հրապարակին մեջ անցկացվել է հայերութեմ իրակորձված ցեղասպանությունը խորակիրով նկարներու ցուցահանդես։ Ցուցահանդեսին ներկայացված են հայերութեմ իրակորձված ցեղասպանության Բաքուի ուսումգայիթի չարթերը, ինչպես նաև Արցախի եւ Նախիջևանի մեջ ադրբեջանական վանդալիզմի զոհթարցած հայկական մշակութային գոտողներու նկարները։ Ցուցահանդեսը կազմակերպած է Վրաստանի հայ համայնքի հասարակական գազմագերբությունը։ Լեհաստանի կառավարությունը ապրիլի 15-ին 3 տոննա մարտահրավերական օգնություն ուղարկած է Հայաստան, որոնք պիտի դրամատրվին Հայաստանի Հանրապետության տարածքին մեջ բնակություն հաստատած Արցախեն տեղահանված քաղաքացիներուն։ Արմենպրեսի հաղորդմամբ Զվարթնոց օդանավակայանի մեջ լրակրողներու հետ զրույցի ժամանակ այս մասին ասաց է աշխատանքի եւ սոցիալական հարցերու նախարարի առաջին դեղագալ Դաթևիկ Ստեփանյանը։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերու նախարարությունը Թեր Արցախյան պատերազմի օրերին սկսած գտասավորեր Արցախցիներուն գացարանով ապահովելու գործընթացը, ու Թեր Պետական Հոգադարության գացարաներում մեջ ունինք բնակվող շուրջ 1000 Արցախցիներ։ Լեհաստանի կառավարությունը հումանիտար օգնություն դրամատրած է հիմնական առաջին օգտագործվող բարականեր, ախտահանիչ միջոցներ եւ այլն, որոնք անմիջապես կփոխեն քաղաքացիներուն, նշեց Ստեփանյանը։ Դեղացի դիտորդներու ուշադրություն դարձուցած են այդ մասին, թե Բելարուսը, որը ՀԱԲԳ-ի քիձով Հայաստանի ճաշնագիցն է, Բաքու եւ Երևանի միջև դարացայնություններուն գաչակցի Ադրբեջանին, գրած է Նեզավիսիմայա գազետան։ Անհույս հայտնած է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը գշերչեն է ու խաղաղ գաբրին։ Այդ հայտարարությունը Հայաստանի մեջ կարող է ընդունվել որպես ոչ բարեկամական, թե այցը, թե զենքի հնարավոր վաճառքը, թե շնորհավորանքը խայթոցեն Հայաստանի համար եւ կարող են սրել այդ երկրի հետ հարաբերությունները։ Այդ առիթով ՆԳ-ին ասած է քաղաքագետ Վալերի Գարպելևիչը.
Մեկնաբանելով Լուկաշենկոյի այցի հնարավոր նպատակները, փորձագետները գխոսին գումար խնդրելու անոր ծրագիրներու մասին։ 2010 թվականին Ալիևը արդեն օգներ է Լուկաշենկոին $200 միլիոն դալով, որպեսի փակե Գազպրոմի հետ հաշիվները։ Բացառված չէ, որ կարող էր քննարկվել զենքի մատակարարման հարցը։ Վալերի Մելնիկովը երրորդ անգամ կթարնա WordPress ֆոտոյի թափնեգիր։ 2017 թվականին անոր Ուկրաինայի Սև օրերը լուսանկարչական շարքը, 2014 թվականին ամրանը Դոնբասի մեջ տեղի ունեցած ողբերգական իրադարձություններու մասին։ Ոսկի շահա ձեր երկարաժամկետ նախագի ձեր անվանագարկին։ Ուկրաինական հակամարտության մասին անորվա վերակրական երկրության երկրորդ մասը, որը կբացմե Դոնբասի մեջ խաղաղ բնակիչներու պատերազմի ստվերին ապրող մարդկանց մասին։ Ըստ հեղինակի, միավորվել է լուսանկարը, դեսանույթը եւ ցայնագրությունը եւ նվաճերը արձակ 2018 թվականին թվային ծավալչապո պատմություն Գարչ ծևաչապ անվանագարքին Գահորթերյանով ոստին Գորած ծրախտը ֆոտոպատմությունը, որը ոսկի շահեր է այն անվանագարքին նկարահանվել է Արցախի մեջ 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբեր ամիսներուն դեղի ունեցած զինվաճապախումներու ընթացքին Թումո Լաբորատորիաներու եւ Հայաստանի ազգային քաղաքտնտեսական համալսարանի համատեղ նախագիծի շրջանագին փույսերը չրելու ավտոմատացված համակարգի մշակման հաջող ավարտեն եկ մեկնարկել է նոր ավելի ծավալուն նախագիծ Այս անգամ ուսանողները կստեղծեն ավտոմատացված հյուադնտեսական քաղաք, որու հիմքը կգլա Arduino ծրագրավորման լեզուն։ Գազմագերբիչներու խոսքով հիմնական նախագիծին մասնակցելու հնարավորություն ունենան արդեն սկսած երամսյա դասընթացներու ընթացքին լավագույն արդյունքի հասած ուսանողները։ Մեսրոպ Մաշտոցյան անվան մատենաթարանը սիրով գհրավիրը մասնակցելու անվանի հայակետ եւ արևելակետ պրոֆեսոր Հակոբ Փապազյանի 100-ամյակին նվիրված հայակիտական արևելակիտական միջազգային արցանցքի դաժողովին, որը տեղի ունենա 2021 թվականի հուլիսի 1-ին եւ 2-ին Զում հարթակով։ Կիդաժողովի նյութերն են Հայաստանը, Կովկաս եւ Մերձավոր Արևելքը միջին Թարերուն, պատմություն, փանասիրություն, աղբյուրակիտություն, մշակույթ, քաղաքական եւ դնդեսական հարաբերություններ։ Արդեն իսկ մասնակցության հայդուղարգած այն մասնակիցներուն, ովքեր թեր չեն հաստատած արցանց կիդաժողովին, իրենց մասնակցությունը կխնդրենք հաստատել։ Գնթունվին նաեւ նոր հայդեր, որոնք անհրաժեշտ է ուղարկել ստորև նշված էլփոստի հասցեով, մինչև մայիսի 10-ը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք նուբար սիրեցիր ու չարար ինձ ստեղծագործությունը Աղջիկ դու մորե դու շեղար Անուշյարո ջան վարեցիր ինձի Մեծ ցարքան միր դու շեղար Սիրեցիր ու չարար ինձի Սովորական փոխճական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։